գա, սիրելի Դիանա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Սվետա, 44 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սվետայի համար։ Սվետա, 44 տարեկան, անձնական։ Սիրելի Սվետա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական։ Փակված էր ձեր անձնականը, սիրելի Սվետա։ Նունե, 29 տարեկան, անձնական։ Նունե, 29 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նունեի համար։ Սիրելի Նունե, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Նունե, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վիկա, 18 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վիկայի համար։ Վիկա, 18 տարեկան, անձնական։ Սիրելի Վիկա, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, լինելու է հաջողություն։ Եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սերինե Արմեն, ամուսնալուծություն կլինի, թե ոչ։ Սերինե Արմեն։ Կա խնդիրներ, սիրելի Սերինե, սիրելի Արմեն։ Չէ, չեմ տեսնում ամուսնալուծություն։ Ճիշտ է, խնդիրներ կա, պրոբլեմներ կա, բայց հնարավոր է այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս գա։ Ոչ, ամուսնալուծություն չեմ տեսնում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Թինա, 47 տարեկան, անձնական։ Թինա, 47 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թինայի համար։ Սիրելի Թինա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, ինչի մասին որ հիմա մտածում եք, դրանք բոլորը կատարվելու է։ Մանուշակ, 55 տարեկան։ Մանուշակ, 55 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մանուշակի համար։ Սիրելի Մանուշակ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա անեծք, ամեն ինչ փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Մանուշակ։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է։ Կա նաև առողջական խնդիրներ, սիրելի Մանուշակ։ Դիմեք էքստրասենսի, մաքրման գործողություն կատարեք, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի առողջություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Արտյոմ, 31 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտյոմի համար։ Արտյոմ, 31 տարեկան։ Սիրելի Արտյոմ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Անի, 37 տարեկան, երեխա կունենաք, թե ոչ։ Անի, 37 տարեկան, երեխա կունենաք, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Այո, սիրելի Անի, դուք երեխա կունենաք։ Ճիշտ է, բժշկական միջամտություններ է ցույց տալիս, բայց դուք երեխա կունենաք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր նվերների, ձեր սրտիկների համար։ Անի, 20 տարեկան, անձնական։ Անի, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Անի, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Անի, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Անի, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Սիրելի Թերմինե, գրեք ձեր տարիքը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի համար։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Համլետ, 28 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Համլետի համար։ Համլետ, 28 տարեկան։ Սիրելի Համլետ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Համլետ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Մարատ, 20 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարատի համար։ Մարատ, 20 տարեկան։ Սիրելի Մարատ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, և անձնական, և գործնական ոլորտներում լինելու է հաջողություն։ Գիտեք ինչ, ճակատագիրը ամբողջովին ձեզ ուղղորդում է, և դուք առաջ եք գնալու, հաղթանակներ եք ունենալու։ Նարեկ, 31 տարեկան, անձնական։ Նարեկ, Նարեկ, 31 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեկի համար։ Սիրելի Նարեկ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակներ որ ունեք, սիրելի Նարեկ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հաջողություններ ցույց տալիս։ Անահիտ, 28 տարեկան, անձնական։ Անահիտ, 28 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Սիրելի Անահիտ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ճիշտ է, խնդիրներ կա, պրոբլեմներ կա, բայց դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Պետական դռների հետ կար խնդիրներ, դուք այդ խնդիրներից նույնպես ազատվում եք։ Խանում, 43 տարեկան, անձնական։ Խանում, 43 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Խանումի համար։ Սիրելի Խանում, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ։ Հայկուհի, 38 տարեկան, առողջական։ Հայկուհի, 38 տարեկան, առողջական։ Հայկուհի, 38 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հայկուհու համար։ Հայկուի առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Հայկուի։ Սիրելի Հայկուի, ձեր առողջական խնդիրը դա ոչ թե սովորական խնդիր է, ձեր վրա կա թուղթուգիր, որը բերել է նման առողջական բարդության առաջ է կանգնեցրել, որպեսզի լինի ապաքինում, որպեսզի լինի լավացում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի ապաքինում։ Ձեր հիմնական խնդիրը ոչ թե առողջականն է, ձեր հիմնական խնդիրը ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որը բերել է նման առողջական խնդրի առաջ է կանգնեցրել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Արմինե, 43 տարեկան, ապագա։ Արմինե, 43 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Սիրելի Արմինե, հաջողություն է ցույց տալիս։ Հատկապես հաջողություն է ցույց տալիս ֆինանսական ոլորտում։ Գիտեք ինչ, հաջողություններ, հաղթանակներ, առաջխաղացումներ, եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հայկուի, 53 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հայկուհու համար։ Հայկուհի, 53 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Հայկուհի, կա խնդիրներ։ Սիրելի Հայկուհի, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Հայկուհի, և անձնական կլինի, և գործնական կլինի, ամեն ինչ քանդված է, քանդված է։ Գիտեք ինչ, ամեն ինչ փլուզված է, սիրելի Հայկուհի։ Շնորհակալ եմ, Լուսինե, 35 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուսինեի համար։ Լուսինե, 35 տարեկան, ապագա։ Սիրելի Լուսինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր ապագան ամբողջովին փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, նվերների, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գայանե, 27 տարեկան, անձնական։ Գայանե, 27 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Գայանե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Խնդիրներից դուրս եք գալիս, սիրելի Գայանե։ Ստելլա, 29 տարեկան, անձնական։ Ստելլա, 29 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Ստելլա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Ստելլա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Ռուզաննա, 35 տարեկան, գործնական։ Ռուզաննա, 35 տարեկան, գործնական։ Կա խնդիրներ, սիրելի Ռուզաննա, Սիրելի Ռուզաննա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, գոգը փակում է ձեր ֆինանսական հաջողությունը, կան նաև անձնական խնդիրներ։ Սիրելի Ռուզաննա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի և ֆինանսական հաջողություն, և անձնական երջանկություն։ Շնորհակալ եմ։ Մելինա, 38 տարեկան, անձնական։ Մելինա, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մելինայի համար։ Մելինա, 38 տարեկան, անձնական։ Սիրելի Մելինա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ կա խնդիրներ, կա պրոբլեմներ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լիլիթ, 31 տարեկան, անձնական։ Լիլիթ, 31 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Կա խնդիրներ, սիրելի Լիլիթ։ Կա խնդիրներ։ Սիրելի Լիլիթ, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական, նոր կլինի երջանկություն։ Ամեն ինչ փլուզվում է, սիրելի Լիլիթ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Էլեն, 38 տարեկան, Արմեն, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Արմենի համար։ Արմեն։ Կա խնդիրներ, սիրելի Արմեն, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Արմեն, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Էլեն, 33 տարեկան, անձնական։ Էլեն, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էլենի համար։ Սիրելի Էլեն, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական, նոր կլինի հաջողություն։ Ձեր վրա թուղթ ու գիր կա, որ փակում է ձեր անձնականը։ Մարտա, 32 տարեկան, անձնական։ Մարտա, 32 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարտայի համար։ Սիրելի Մարտա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եթե խնդիրներ եք, կա պրոբլեմներ եք, կա, սիրելի Մարտա, դուք այդ խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում, ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Դուրս եք գալիս այդ վտանգավոր իրավիճակից, սիրելի Մարտա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Միսակ, 44 տարեկան, առողջական։ Միսակ, 44 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Միսակ, ձեր վրա կա թուղթ ու գիր, որը բերել է նման առողջական խնդրի առաջ է կանգնեցրել, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի ապաքինում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի լավացում։ Ձեր հիմնական խնդիրը ոչ թե առողջական խնդիրն է, ձեր հիմնական խնդիրը թուղթ ու գրի ու անեծքի առկայությունն է։ Թագուհի, 31 տարեկան, անձնական։ Թագուհի, 31 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թագուհու համար։ Սիրելի Թագուհի, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանքներ, նպատակներ, որ ունեք, դրանք կատարվելու են։ Եթե խնդիրներ եկա, պրոբլեմներ եկա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Նորայր, 26 տարեկան, անձնական։ Նորայր, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նորայրի համար։ Սիրելի Նորայր, ձեր վրա թուղթ ու գիր կա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Սիրելի Նորայր, ձեր վրա շատ մեծ մագիա կա, կախարդանք կա։ Տանյա, 58 տարեկան, անձնական։ Տանյա, 58 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տանյային։ Սիրելի Տանյա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիր եկա, պրոբլեմ եկա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն ես ցույց տալիս, սիրելի Տանյա։ Էդգար, Էլեն կլինեն միասին, թե ոչ։ Էդգար, Էլեն կլինեք միասին, թե ոչ։ Այո, Էդգար, Էլեն, դուք կլինեք միասին։ Ձեզի հաջողություն է ցույց տալիս։ Կլինեք միասին։ Արմեն, Սերինե, կմիանաք, թե ոչ։ Արմեն, Սերինե, կմիանաք, թե ոչ։ Սիրելի Արմեն, սիրելի Սերինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, որը բերել է, հասցրել է այդ բաժանությանը։ Քանի կա այս թուղթ ու գիրը, միություն չեմ տեսնում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որ հնարավոր է լինի միություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի համար, սրտիկների համար։ Տրանսվեգի մալիկներին նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Արտակ, Լուսինե, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտակի և Լուսինեի համար։ Սիրելի Արտակ, սիրելի Լուսինե, հաջողություն է ցույց տալիս, երջանկություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում։ Եթե խնդիրներ եկա, պրոբլեմներ եկա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Նոնա, 21 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նոնայի համար։ Նոնա, 21 տարեկան, անձնական։ Սիրելի Նոնա, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Ալեն, 24 տարեկան, անձնական։ Ալեն, 24 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալենի համար։ Սիրելի Ալեն, ձեր վրա կա տոհմական անեծք, որը փակում է ձեր անձնականը։ Եթե ուշադրություն դարձնեք, ձեր և հայրական անձն է խնդիրների մեջ, և մայրական անձն է խնդիրների մեջ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Ալեն, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հռիփսիմե, 56 տարեկան։ Ինչպես կավարտվի ձեր ժառանգության հարցը։ Սիրելի Հռիփսիմե, ձեր վրա կա թուղթուգիր, որը բերելու է, որ այդ ժառանգության հարցը լինելու է ոչ օգուտ քեզ։ Քանի դեռ շուտ է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, նոր հնարավոր է, որ այդ դատական պրոցեսից դուք հաղթանակով դուրս գաք։ Քանի կա այս իրավիճակը, չեք տեսնում ձեր մոտ հաղթանակ, ընդհակառակը պարտություն է ցույց տալիս։ Կարեն Կարինա, անձնական, կհասնեք իրար, թե ոչ։ Այո, սիրելի Կարեն, սիրելի Կարինա, դուք կհասնեք իրար, երջանկություն է ցույց տալիս, ձեզանից էլ աշկա լուսանք եմ ուզում, երջանկություն է ցույց տալիս, շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս, ձեր նվերների համար, գրանցվեք իմ ալիքներին։ Լիլիա, 30 տարեկան, աշխատանք։ Լիլիա, 30 տարեկան, աշխատանք։ Կա խնդիրներ, սիրելի Լիլիա, և ֆինանսական, և անձնական ոլորտում դուք կունենաք աշխատանք, սիրելի Լիլիա, և լավ աշխատանք է լինելու, մի վախեցեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք, և ֆինանսական հաջողություններ ցույց տալիս, և անձնական հաջողություններ ցույց տալիս, սիրելի Լիլիա։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Էդիտա, 48 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդիտայի համար։ Էդիտա։ Կա բարդություններ, կա դժվարություններ և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում, և առողջական ոլորտում։ Սիրելի Էդիտա, ձեր վրա կա շատ ուժեղ կախարդանք, շատ ուժեղ մագիա։ Այս մագիան փակում է ձեր անձնական երջանկությունը, փակում է ձեր ֆինանսական հաջողությունը, բերում է նաև ֆիզիոլոգիական բարդություններ, խնդիրներ։ Սիրելի Էդիտա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի ձեր կյանքի մեջ երջանկություն։ Սյուզի, 38 տարեկան, առողջական։ Սյուզի, 38 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզիի համար։ Սիրելի Սյուզի, դուք լավանալու եք, դուք ապաքինվելու եք, մի վախեցեք, մի հիասթափվեք, կատարեք բժիշկների ցուցումը, կլինի լավացում, կլինի ապաքինում, ձեզանից էլ աշխալի զանգ եմ սպասում, սիրելի Սյուզի։ Մարատ, 18 տարեկան, կընդունվեք աշխատանքի, թե ոչ։ Սիրելի Մարատ, ձեր վրա թուղթ ու գիր կա, ձեր վրա տոհմական անեծք կա, որը փակում է և ձեր անձնականը, փակում է և ձեր հաջողության ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն և աշխատանք կունենաք, և անձնական երջանկություն կունենաք։ Ձեր վրա շատ ուժեղ գործողություն կար, սիրելի Նարեկ, ձեր տոհմի վրա, հատկապես ձեր մայրական անձն էր ցույց տալիս փակված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հասմիկ, 44 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Հասմիկ, 44 տարեկան։ Սիրելի Հասմիկ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որը ձեր կյանքի բոլոր ոլորտները փակում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն, և կլինի երջանկություն։ Էլիզա, 41 տարեկան, անձնական։ Էլիզա, 41 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Էլիզայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Էլիզա։ Սիրելի Էլիզա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է, ձեր հաջողությունը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի հաջողություն, նոր կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Հեղնար, 48 տարեկան, անձնական։ Հեղնար, 48 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Հեղնարի համար։ Հեղնար, 48 տարեկան, անձնական։ Սիրելի Հեղնար, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի հաջողություն, սիրելի Հեղնար։ Այս նեգատիվը ամեն ինչ քանդում է։ Գոհար, 38 տարեկան, անձնական։ Գոհար, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար, 38 տարեկան, անձնական։ Սիրելի Գոհար, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի անձնական։ Փակված էր ձեր անձնականը, չկա ձեր անձնականը, սիրելի Գոհար։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ սրտերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Նարեկ, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Նարեկի համար։ Սիրելի Նարեկ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Ռուզաննա, 41 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Ռուզաննայի համար։ Ռուզաննա, 41 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ռուզաննա։ բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Անգին, 45 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անգինի համար։ Անգին, 45 տարեկան։ Սիրելի Անգին, հաջողություն է ցույց տալիս։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք ձեր կյանքի բոլոր ոլորտներում այդ խնդիրներից, պրոբլեմներից կարողանալու եք ձերբազատվել։ Ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ։ Քնար, 35 տարեկան, անձնական։ Քնար, 35 տարեկան, անձնական։ Սիրելի Քնար, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմական անեծք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Քնար, դուրս եկեք այս նեգատիվից և հաջողություն կլինի և անձնական երջանկություն կլինի։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է, ամեն ինչ քանդում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, նվերների, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքներին։ Նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Այժմ ուղիղ եթերում պատասխանում եմ ձեր հարցերին, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը։ Բարև ձեզ, բարև ձեզ, շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Աննա, 28 տարեկան, առողջական։ Աննա, 28 տարեկան, առողջական։ Սիրելի Աննա, դուք լավանալու եք, դուք ապաքինվելու եք, լավացում է տեսնում, դուք այդ խնդրից կարողանալու եք հաղթանակած դուրս գալ։ Առողջանալու եք, սիրելի Աննա, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մոնիկա Զորո, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Մոնիկա Զորո։ Սիրելի Մոնիկա, սիրելի Զորո, ձեր վրա կա թուղթ ու գիր, որը փակում և քանդում է ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական։ Ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որը ամեն ինչ քանդում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վիգեն, 39 տարեկան, աշխատանք։ Սիրելի Վիգեն, լինելու է աշխատանք և շատ լավ աշխատանք է լինելու։ Եթե նույնիսկ ֆինանսական ոլորտում խնդիրներ կա, դուք այդ ֆինանսական ոլորտի խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, Հովիկ, 25 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հովիկի համար։ Հովիկ, 25 տարեկան։ Սիրելի Հովիկ, ձեր վրա կա տոհմական անեծք, և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ նվերների համար։ Վլադիմիր, 34 տարեկան, աշխատանք։ Վլադիմիր, 34 տարեկան, աշխատանք։ Կա դժվարություններ, սիրելի Վլադիմիր, բայց դուք այդ խնդիրներից, դժվարություններից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր աշխատանքի ֆինանսական ոլորտում, աշխատանքային ոլորտում լինելու է հաջողություն։ Նունե, 56 տարեկան, անձնական առողջական։ Նունե, 56 տարեկան, անձնական առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Նունե, կա խնդիրներ, կա բարդություններ, մի վախեցեք և անձնական ոլորտում, և անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Ճիշտ է, կա խնդիրներ, բայց դուք կկարողանաք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Եվ լինում է ապաքինում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Այո, սիրելիներս, ես մաքրման գործողություն նույնպես կարող եմ կատարել, մաքրում եմ, պաշտպանություն եմ դնում, տարբեր ծիսակարգեր եմ կատարում, ֆինանսական թալիսմաններ եմ պատրաստում։ Կարող եք նաև ինձ դիմել։ Գայա, 42 տարեկան, անձնական։ Գայա, 42 տարեկան, անձնական։ Սիրելի Գայա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են, եթե խնդիրներ եք, պրոբլեմներ եք, սիրելի Գայանե, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ես Երևանում եմ, ես Երևանում եմ, կարող եք զանգել, ժամ պայմանավորվել, այցելել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Գայանե, 69 տարեկան, անձնական, ընտանիք։ Գայանե, 69 տարեկան։ Սիրելի Գայանե, հաջողություն է ցույց տալիս, հաղթանակներ է ցույց տալիս։ Եթե նույնիսկ խնդիրներ եք, պրոբլեմներ եք, այդ խնդիրները, պրոբլեմները դուք հաղթանակով դուրս եք գալիս։ Նունե, 56 տարեկան, ֆինանսական։ Նունե, 56 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նունեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Նունե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր ֆինանսական ոլորտում դուք ունենալու եք հաջողություն, դուք ունենալու եք հաջողություն։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ։ Սուրեն, 74 տարեկան, առողջական։ Սուրեն, 74 տարեկան, առողջական։ Սիրելի Սուրեն, ձեր առողջական խնդիրը դա ոչ թե սովորական խնդիր է, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա թուղթ ու գիր, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, անհապաղ մաքրման գործողություն կատարեք, որպեսզի ձեր առողջական ոլորտում լինի լավացում։ Ձեր հիմնական պրոբլեմը դա թուղթ ու գիրն է, դա մագիան է, դա կախարդանքն է։ Մաքրվեք, սիրելի Սուրեն, կլինի լավացում։ Եթե չմաքրվեք, պրոբլեմներ ու բարդություններ կլինի շատ։ Սիրելի Սուրեն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ։ Զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր եթերները պահպանվում են իմ յութուբյան ալիքներում, Ինստագրամում, Կոնտակտում, ֆեյսբուքյան ալիքներում, տելեգրամյան ալիքներում, թիկտոքյան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Սևակ Մարիետա, անձնական։ Սիրելի Սևակ, սիրելի Մարիետա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, եթե խնդիրներ եկա, պրոբլեմներ եկա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Աննա, 28 տարեկան, անձնական աշխատանք։ Աննա, 28 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Աննա, Սիրելի Աննա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր և անձնականն է փակված, և ֆինանսականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Աննա, և աշխատանք կլինի, և անձնական երջանկություն կլինի։ Կարինե, 20 տարեկան։ Будет ли второй брак? Կարինե, 20 лет, будет ли второй брак? Да, дорогая Карине, второй брак будет. Да, и счастливый брак будет. Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար։ Անժելա, 32 տարեկան, քննությունդ կանցնեք, թե ոչ։ Սիրելի Անժելա, ոչ, ձեր վրա կա նախանձ, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, որը անընդհատ խնդիրների և պրոբլեմների առաջ է կանգնեցնելու։ Քննության ժամանակ նույնպես։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և քննություններն էլ հեշտությամբ կկարողանաք հանձնել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հովհաննես, 60 տարեկան, աշխատանք, առողջական։ Հովհաննես, 60 տարեկան, աշխատանք, առողջական։ Սիրելի Հովհաննես, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որը բերել է և աշխատանքի հետ կապված պրոբլեմներ, և բերել է առողջական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Հովհաննես, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և կլինի լավացում, և կլինի առողջացում, և կունենաք աշխատանք, և կունենաք ֆինանսական հաջողություն։ Ձեր առողջական խնդիրը դա թուղթ ու գիրն է բերել։ Ոչ թե դուք ունեք այդ առողջական խնդիրը, այս մագիան է բերել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքների, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Արեգ, 34 տարեկան, գործնական։ Սիրելի Արեգ, ձեր գործնական ոլորտում լինելու է հաջողություն, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ես այսօր ավարտում եմ, սիրելիներս, իմ ուղիղ եթերը։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները Իմ բոլոր եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, TikTok-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Սիրելիներս, ում որ չկարողացա պատասխանել այսօր, վաղը նորից մտնում եմ եթեր, կարող եք վաղը միանալ և տալ ձեր հարցերը։ Եթե դուք ունեք հարազատներ, բարեկամներ, ում որ անհրաժեշտ է էքստրասենսի, պայծառատեսի կանխատեսումը, ծառայությունը, օգնությունը, իրենց նույնպես տեղյակ պահեք, որ ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր։ Թող իրենք էլ գրանցվեն, իրենք էլ իրենց հարցերը տան, ես էլ մեծ սիրով իրենց հարցերին կպատասխանեմ։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։